Ցելի հետ ձեռքներ այժմ Նորսիսի Ազիրյան Ագումպեն մեզի միացած է Վարդանը։ Այո Վարդան, գլսենք ձեզի։ Այո հարուստ, անգամ եւս վագնցիներուն, ինչեւ ընկերները ինձ միանան, ուզեմ Ազիրյան Ագումպեն ծսնել նախ աշխատանքը ինչպես կընթանա այստեղ։ Ինչպես կտեսնեք, ցեղաններու շուրջ արդեն բաժնված են Մաթեն, Բայրութ, երկու ընդրաշրջանները, որ այստեղ են արդեն գովի մեր քվեարկողները իրենց քվեադոպերը, նաև թուրսը ուրիշ սեղան մը գա, նաև ընկերները ծուցմունքները կուտան, մեր տեխնացուներուն անունները կուտան, մեր ցանգերուն ասենք քույները կծծնեն, նկարները կծծնեն, ամեն ինչ որ պետք է իրենց հասնի, այդ մեկնալ թուրսը այդ սեղանի շուրջ կգլա։ Միան երկու հիշեցնենք նաև մեր երկու ասենք ընդրացանգերուն անունները, ինչ որ մենք մետրի մեջ քվեարկենք Ման Ակուա ցանգին եւ անշուշտ ինգեր Հակոբ Բագրատունի անունին, իսկ նաեւ Բեյրութ առաջին ընդրաշրջանի մեջ մենք քննա ուրահնբ Ալի Բեյրութ ցանգին է, որ քվեարկենք ներս ունենալով երեք տարբեր տեխնացուներ, առաջինը Հակոբ Թերզյան, Ալեքսանդր Մատոսյան եւ հայ կաթողիկե համայնքի աթոռի համար Սերժ քվեարկեն։ Ուրեմն ինչպես ծտուցին արդեն Ազիրյանի մեջ առաջին հարգն է, որ մենք հիմա գտնվենք, անշուշտ աշխատանք մնալ գկադարվի վարը ինքնաշարժներու հետ ինչ որ կապ, բայց ինչ որ նախնական աշխատանք է, որ գլա այստեղն է, որ գլա առաջին հարգը Ազիրյանի ներս, ինչպես որ ծտուցինք մտնի քվեարկողները իրենց ընկերուներ ունին Բեյրութի, Բեյրութ առաջին ասենք ընդրաշրջանի նաև քվեարկողները իրենց կետրոն ունին, նաև երկու ասենք, երկու դեղ գա, եթե ոս խճովի ուրիշ դեղ մգա, եվ ասպես նաև իշենցի, որ դուրսը դուրին արջև, ինչ որ պետք է իմանան քվեադուպ չէ չի կացած, այդ դեղն է, որ իրենց վերջին ծուցումները գարնեն, եվ անշուշտ վարը երկիչնեն իրենց նշաժներով գուղվին թեպի իրենց քվեադուպերը։ Նախ առնենք ընգեր մգոն, ընգեր մգո պարելույս նախ, վարձկենի պտատար, գիտեմ Հավագանիկ աշխատիկ եւ նաեւ երեկվանի այսօր գտնարալ չեք ալքնացած, եւ գիտեմ, որ հիմա Պապկենսյունի գետրոնին ներս էիք, կանչեցինք, որ հոսկակ, որ մենք մեր հետ հարցազրույցի ելեք, ինգեր մոգո մեկ մտնոլորդ մասին, մեր երկու գետրոններ, որ այստեղ ունիք, մտնոլորդ ինչպես է, ես դեսա երդասարտությունը բարը աշխատանքի վրա, մեր ընկերուները այստեղ հիմա քիչ մեկ նաև մեր լոխի ընկերուներուն հետ նաև վիլի զրուցեմ, որովհետև ոյերը մեկ շրջան ագունք, որ գմտեմ ես առաջին մեզ ընդունողները լոխի ընկերուներն են, որ մեզ գնտոնին գոր։ Ինգեր մգոն, ինչ ունիք ստերիք մտնորդի մասին։ Շատ տրական է։ Հիմա գուսամ, որ հիմա քիչ մավելի տապոպանեն, բայց արդեն լավ է հիմա վիմա, երկու զույգ կետրոններում մեջ արդեն բավական բան է։ Ինչպես որ դեսան մեր ընկերուները, ընկերները, մեր երեց ընկերները, արդեն եւ ինչպես միշտ համագերները իրենք գուկան, այսինքն ինչ որ պետք է օժանդակություն բան, իրենք խնդրեմ, որ գործ դան իրենց աշխատին, եւ արդեն մենք ալ իրենց գործ պատրաստած ենք։ Բավական լավ է, դրական է, մասնավոր դժվարություններ եթե ունենք, եթե չէ, արդեն անցուցինք դժվարությունները, ինչ որ ունենք։ Այո, դիգա բաներին անցնում ենք։ Մասնավոր դժվարությունը ցելով գտնալ հավի է փանասանք, դիգա արդեն գտուցի, որ անի ընթացքի մեջ է, ատվորդաս, ադամ չելներ, որ ավնը դավաշատոպերում էչ, ադունք արդեն ընթացքի մեջ է։ Իսկ մեր ժողովրդին ինչ կսենք, անոնք, որոնք դագավին դուները նստած են, եթե դագավին որոշ շատ չեն, որ մի դիկը վերգեն գամ որոշ։ Ես կարձեմ, որ իրենք ալա հիմա մոդավոր մեկ ժամ են գներգայան անագում պետ գերտան, այսին ոչ ապշուն ունեն, իրեն սամարակ լավ է, հանքիսի լողն են գերտան, որ շուտով ոչ կնեմ, որ չյուշանան, այսինքն շուտեն վերջացնեն տան։ Արդեն ինքնաշարժերն ավարը գսված են իրենց, այսին մտավելու կնավ բան չի գա, ագում կուկան և ագում պեմ վերջ իրենք կդանին մեր դաղաքը և ետ կպետ։ Շնորհակալ եմ ինգերուի։ Այժմ պիտի խոսիմ շրջանի Արշալյուս Ազիրյան մասնաճյուղի ասենք ադենաբեդուի Մատլեն Տարփինյանի հետ։
Este zi mai cartu mi de arsene. Barcelona cadar este mai cartu mi de arsene. Cartu mi este la inchu aisor care vore mer caven mer saina dank hai era poagan tashna kutian teknazunerun. Mer ascain hirj nevor mezrot uret caveiar gelu ina bas hai carotin. Եթե հայ հերոֆական տաշնակցությունը եւ անպայման պիտի հաղթենք, հուսալից են որ պիտի հաղթենք, մեր աշխատանքները բարավի պիտի չերթան։ Վստահաբար, ասենք որ այս մթնոլորտը մենք ուրբաթորվանի արդեն ունենք հաղթանակի մթնոլորտը եւ անշուշտ պիտի սպասենք արդյունքները, վաղը վաղը գերգին կգրնալ հանդիպինք եւ միասնապար դնենք հաղթանակը։ Շատ շատ շնորհակալություն, բարձր կգադար ցեզի ցեր ընկերուներուն, վստահաբար Harut, Harut ուրեմն մենք Ազիրյան շրջանեն ենք Եդերնից, ես եւ Ժորժինան, տեսակ ինչպես այստեղ աշխատանքը կդարվի, ասեմ որ խճողումը վառն է, շատ արագ է որ այստեղ արդեն կփոխանցվին դեպի վար, Երանի գարենային անցնել, որովհետեւ ներս նաեւ խճողում կա, չէ՞ վարի մտնոլորտն է ցեզ գծնեի, վերադառնանք ստուդիո. Հարգելի ընկերներ եւ ագենտիրներ, քիչ հետ դարձյալ